Բարի երեկո, հարգելի հայրենակիցներ։ Երեկվանից կիբերանվտանգության հայտնի կայքէջերից մեկում հայտնվեց մի տեղեկատվություն, համաձայն որի մեր կառավարության էլեկտրոնային համակարգը կոտրվել է, որի արդյունքում իրենից գաղտնի տեղեկատվություն ներկայացնող ինֆորմացիա շուրջ 8 միլիոնի հասնող ֆայլի արտահոսք է տեղի ունեցել։ Ավելին, այս տեղեկատվությունները հանվել են կիբեր հանցագործությունների ֆորումներում վաճառքի։ Screenshot է ներկայացված, որում հղում է արվում Telegram-յան ալիքի, արժեք է ներկայացված այս ամբողջ տեղեկատվության համար։ Ու երեկվանից հետևում եմ լրահոսին, այս տեղեկատվությունը հերքող կամ հաստատող որևէ նյութի հանդիպելու ակնկալիքով, ու քանի որ նմանաբնույթ տեղեկատվությունը այդպես էլ բացակայում է, հիմա դիմում եմ պատկան մարմիններին, պահանջով հերքելու կամ հաստատելու այս տեղեկատվությունը, որովհետև եթե այն հաստատվում է, սա լրջագույն ահազանգ է, ահազանգ, որ նմանաբնույթ վտանգի ներքո են գտնվում նաև մեր անձնական տվյալները և առավել ևս ռազմական և պետական գաղտնիք հանդիսացող տեղեկատվությունները և էլեկտրոնային նամակագրությունները, որոնք էական վնաս կարող են հասցնել թե մեր քաղաքացիներին անձնապես և թե մեր պետությանը ավելի լայնամասշտաբ կերպով։